հարցերով ողջունում եմ ձեզ ճարտարապետների միությունում ես գեղեցիկ երեկոյին ներկայացնելու համար եւ ուզում եմ ասել որ մենք այսօր ներկայ ենք դնել հետաքրքիր փորձի շրջանակներ այսինքն չէ չգիտեմ ոնց է մենք միացնելու հայկական ճարտարապետությունը եւ բանը ինչ երևի թե Դավիթ Արմենյանն է բայց մենք բանը որ մենք անդրադառնալու ենք մեր հայկական ճարտարապետության եւ ճարտարապետության մեծ ֆակտերի գործերի դա ինքնին արդեն շատ լավ բան է մենք երբեք դի չմոռանանք որ մենք մեծ շարունակություն ունենք շարունակում ենք ուսումնասիրել այդ շարունակությունը եւ շարունակում ենք աշխատել այդ ուղով Դավիթ Ստեփանյանը երիտասարդ ճարտարապետ է մտածող տեսաբան եւ պարարվեստի նվիրյալ Մեր ընկերակցությունը այսօր իր ներկայությամբ եւս մեկ անգամ փաստում է, որ շարունակաբար աջակցելու է հայկական ճարտարապետական մտքին, բացահայտելով երիտասարդ ծերունդին, ովքեր այս տեսակարիքները լավագույնս գործածում են վերհանելու եւ լայն հասարակությանը ներկայացնելու հայկական ճարտարապետական ժառանգությունը։ Նախքան քրքի բովանդակությանը համառոտ անդրադառնալ, ուզենայի շնորհակալություն հայտնել Ճարտարապետների միությանը միջոցառման աջակցելու համար շնորհակալություն ճարտարապետների եւ ճարտարապետների համայնական ասոցիացիային եւ կայք բարեխմբի գրքի հրատարակչության համար եւ առանձին շնորհակալություն բոլոր այն մարդկանց, ովքեր երկար ժամանակներին ասում մասնագիտական հարցեր են քննարկել ու կարծիքների ու խորհուրդները կարևոր են եղել Վերջի 3-4 տարիների ընթացքում առանձին նյութեր, որոնք կտժողված են, նաև մասնագիտական ամսագրերում էին տպագրվում, ու դրանք 20-րդ դարի մեր ճարտարապետության մասին առանձին գոտողների մասին վերլուծություններ են, որոնցում շեշտը դրվում է կերպարի բացահայտմանը, առավելապես հայկականության տեսանկյունից։ Ու հիմնականում ներկայացվում են այնպիսի կառույցներ, որոնք թեպետ շատ արժեքավոր են, բայց որոնց մասին քիչ են առադարձել կամ գրեթե չեն առադարձել նույնիսկ մասնագիտական գրականության մեջ։ 5-ը ստեղծագործություն միայն Ռաֆայել Իսրայելյանի ժառանգությունից է, Ապարանի Մուսալերան հաճմի հերոսամարտերի կոթողներն են, հայ եւ էսթոն ժողովուրդների բարեկամության կոթողը եւ Սարդովայի հուշակարը։ 3-ը այլ հեղինակների գործեր են, որոնցից 2-ը Հայերենի վերաբերմունքի արժանացան վերջերս, մեկը ծածկաչուկան, մյուսը թվին հյուրանոցը։ Այս ցավոտ հարցերում որևէ միջամտություն անելու անկարող լինելը ու նաև հաճախ պայքարի անարդյունավետ լինելը, ինչ-որ բազմաթիվ պատճառներ ունի, բայց կարևոր պատճառներից մեկը նաև անիքնաճանաչ լինելն է։ Մեր օրերն կարծես թե արվեստի մենակավորները շատ կտրված են մնացել մեկը մյուսից, կարծես ապրում են ամեն մեկը իր մասնագիտական սահմաններում։ Այնինչ ազգային մշակույթը, ազգային ինքնությունը ներկայանում է հավաքական կերպարով, հավաքական մշակույթով, որի ամեն մի առանձին ճյուղը խնամելը դրան դեր կանգնելը ցանկացած հայ մարդու արժանապատվության խնդիրն է։ Այսօր այդ առումով որոշեցինք մի որպես ստեղծագործական կապերի ամրակայան միջոցառում անդրադառնալ այդ ճյուղերից երկուսին՝ տվյալ դեպքում հայկական ճարտարապետության ու հայկական պարերն ու դրանք ինչ-որ առումով կբացահայտվեն որպես նույն արժեհամակարգը գրող եւ նույն խոսքը ասող երկու տարբեր արտահայտչական միջոցներ։ Ինչ խոսքը երկխոսության ձևով կանցնի բանախոսությունները, բայց ինչ խոսք որևէ միտում չկա ամբողջությամբ նույնացնելու տվյալ ներկայացվող հուշարձանը տվյալ պարային կատարման հետ ու այդի կան շատ օրինաչափություններ, որոնք բացահայտելը կարևոր կլինի։ Նույնպես, երբ օրինակ Արամ Խաչատյանի երաժշտությունը համեմատում էին Ռուբենսի նկարների հետ ֆորմաների առումով կամ Գունյերի Արմեն Սարյանի նկարների հետ, ավանի երաժշտագետները միտում չունեին այդ երեք տարբեր հեղինակներին նույնացնելու, բայց այդ համեմատությունները շատ պատկերավոր արտահայտում էին ստեղծագործողի առանձնահատկությունը։ Առաջի հեղինակները, ում բարձր դանի գործերից են ես անհանգստանում, ճարտարապետ Ճիգորսյան, ես Արտյոմ Գուրզադյան եմ։
Անհասար կարգավորությունը արդեն աղթանից բաղն է, անհատականցի և նատի ծրագրի արտադրողանում։ Ջին թրսային առաստաշեն իր ոտողները հստակ առանձնանում են, որպես ծայրը երկրորդ ես և ուրայում շրջանի Հայկական ազգային ճարտարապետության ամենաինքնատիպ ծրագրեր։ Ջին Թորոսյանի բարձր պրոֆեսիոնալիզմի կայացմանը մեծապես նպաստել են, թե Իտալիայում անցկացրած իր տարիները, թե տարբեր երկրների հեղինակավոր ճարտարապետների և արհեստագետների հետ ունեցած իր կապերը և մտերմությունը և առհասարակ դասական ու ժամանակակից ճարտարապետության մասին ու արվեստի մասին իր իմացած գիտելիքները։ Հեղինակի ժառանգությունը բաժանվում է երկու շրջանի։ Առաջին ժամանակակվածում բավականին երկար տևողությամբ բնորոշ էին միջազգային ոճի ընդդրդուկները և դրանցում առավելապես յուրացվում էին արևմտյան մոդեռնիզմի վարպետների փորձը ու հմտությունները։ Սարենի, Մերլի, Լուիս Կարլի, հատկապես Ժորժ Շոպանի ազդեցությունները նկատվում են։ Բայց նույն ժամանակա ուշադրանային շենքերում կառույցներում ամենից դարգանում էր զուգահեռաբար ազգային ուղղվածությունը, ավելի շատ որպես իսրայելական դրոցի շարունակություն։ Եվ միայն 70-ականների վերջից էր, որ տեղում ունեցավ այդ երկու ճանապարհների խաչատերումը։ Ուենց այդ շրջադարձին, որ Ջին Թորոսյանի գործերը դարձրեց անկրկների և ինքնատիպ ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում։ Ժամանակակից մտածողության բնորոշ մոտեցումները բացահայտում էին ազգային ձևերը և նրանց բնույթը։ Նոր հետաքրքիր տարածականություններով, նոր մասշտաբային համաչափություններով, բավական էլեմենտների հետաքրքիր համադրումներով, սրամի ազգություններով և մշակումներով ստացվում էին ազգային մոդեռնի վառ ինքնատիպ նմուշներ։ Իրահանցքային գործերի շատ օրինակներ Ջին Թորոսյանն իրականացրեց իր ճարտարապետների հետ միասին։ Ճարտարապետ Սարգիս Գուրզադյանը նույնպես երկարամյա մեծ առումով ունեցավ արդի հայ ճարտարապետության նկարագրում։ Իր կառուցելով զարդարվեցին Երևանի մայրաքաղաքը, Երևանի տարբեր հատվածներ, մի շարք արտաշինական ծրագրեր իրականացվեցին և բազմաթիվ մշակութային ու բնակելի հասարակական շենքեր կառուցվեցին։ Հատկապես ուշադրական վիրականի աստվածաշնչային շենքերը, Գուրզադյանը հեղինակ է հայկային տելեսկոպի շենքի կառույցի և այս երեցիկ մենական իր երկու աշխարհաճակ գիտական հատուկ հմայք ունեն Գուրզադյանի փոքր ճարտարապետական ձևերը։ Սարգիս Գուրզադյանը Ջին Թորոսյանի և Ասլան Մխիթարյանի հետ միասին համահեղինակն է նաև Երևանի ամենաուշագրավ կառույցներից մեկի՝ Կասկադի ուշամալիրի, որը ուշագրավ է առհասարակ 20-րդ դարի ճարտարապետական նկարվածքում։ Սակայն միշտ Կասկադի կառուցումը Ջին Թորոսյանը և Սարգիս Գուրզադյանը իրականացրեցին հանրապետական մրցույթում առաջին տեղ գրաված իրենց մի նախագիծը։ 1967 թվականին այս սրացիկ ուշակոթողը կառուցվում էր որպես Հայաստան սովետական կարգերի հիմնադրմանը նվիրված, 51-ին նվիրված մի խորհրդանիշ։ Մեկնաբանում էր տվյալ տարիների մշակութային գաղափարախոսության շահակասող տարբեր իմաստներով, ամենատարածվածը մինչ օրս, որ մնացել է ժողովրդի պատերազմի մեջ, ծորենի հասկն է։ Իրականում շատ ավելի վաղ շրջան են անդրադարձել հեղինակները և կարող ենք նկատել, որ եթե փորձենք պարտաբանել խորհրդանշային իմաստը և գեղագիտական նշանակությունը, ընդհանուր 65 մետր կազմող բարձրության մեջ ներքև վերևի վերնամասի 15 մետր կազմող բարձրությունը այս հատվածը մեջբերում է անում հինում օրացված մի կերպար ուրարտական աշտարակների հաղթական ավարտը։ Ներկայումս պատմության թանգարանում
այդ շրջանից սպեղված բրոնզե համաններ կան, որոնց վրա պատկերված է այդ նույն վերնամասի պատկերը կրող հատվածը։ Ամենավերևում շորշողացող տերևը ոճավորված սոսու ծառն է իրականում, և ժամանակին այն պաշտամունքային նշանակություն է ունեցել, որ և կենաց ծառը խորհրդանշ է։ Հետագայում գիտենք, որ կենաց ծառը մտավ քրիստոնեության մեջ պահպանելով իր իմաստը և արդեն արտահայտելով հարության գաղափարը։ Ներքևի ամբողջ երկարնայց է կայտ ծավալը սյունաձև քառակյուն հիմքով, վերնամասում 3 կամարաձև ելուստներով է ավարտվում։ Նորից շատ հին ծագումնաբանություն ունեցող այսպիսի ավարտը ժամանակին ամենայն հավանականությամբ արքայական թագ է խորհրդանշել, այսպիսի կոթողների վրա են արվում բոլոր պետական արձանագրությունները, և ամենատարածված օրինակներից է մեր հայկական միացյալ պետության հիմնադիր արքաներից Արտաշես աշխարհակալի սահմանակարերը արաբների արձանագրության։ Օրինակ, պատմությունից գիտենք, որ Արտաշեսը հետո իրականացրեց, որ իր պալատներ սահմանազատել համայնատիրական և մասնատիրական հողերը, և Գրգորի շնորհիվ կայունացնում էր հայկական համայնքը, և ու ժամանակ կալվածատերի օրինակացնում էր նրանց զախմերի ճիշտ շնորհիվ, նրանց ռազմական ուժը և կարողությունը ծառայեցնում էին շատ պետության։ Պաստորեն ուշադրանի և արիվացայտումը շատ սրամիտ է մտածված պետական կարգերի պետականության արմողտանումանը տեսանքինից, միև ժամանակ իմ մեջ կարծում էր նաև բարով երազված անկախազգային պետականության կարգերը։ Ուշադրանի այս 15 և 51-երի հարաբերությունը մի նոր հետաքրքիր լուծման են հանգեցրել, դրանք նմանություն են բախվի շտադարում տարածված գավազանցների հետ, որի ամենահայտի օրինակներից է Դավիթ Ջորջոսյանը, դարենաց նույն հեղինակները նման մի կոթող արդեն տերևի փոխարեն խաչով պսակված իրականացրեցին Կասկադի Խաչակողմյան հատվածում, և երկու դեպքում էլ տեսնում ենք ուղղահայաց այդ ցողունանման ծավալը, վերնամասում նեղ հիմքով շարունակվող երկթևորի վածքով և կատարին ցայգում պաշտամունքային կամ խորհրդանշական ակցենտ։ 50-ամյակի հուշակոթողը իհարկե ավելի հավտայտիչ է դիտվում, կարծես սիլուետային ուլակծային հեռու տարածություններից, բայց մոտիկից էլ ունի այնպիսի յուրահատկություններ մշակման, ինչը բնորոշ է հեղինակների ձեռագրին։ Դրանցից տվյալ դեպքում այստեղ օրինակ նույն էլեմենտներով ընդհանուր թեմա գտնելը և դրանց վերափոխումները արտահայտելը, ինչպես որ երաժշտության մեջ է, և այդ վերափոխումները ու թեման այստեղ դառնում են պատից մի փոքր առաջ եկած հավերժության նշանները։ Շրջանաձև այս նշաններից երկուսը վերնամասում են, աջ կողմինը վերափոխվել է արևի նշանի, իսկ 4 մեծ քարե սալերը անևի նման ներգծված են հիմքի մոտ։ Դրանցից միայն արևելյանն է իր թևերից մեկի վրա կրում նորից նույն նշանը ավելի փոքր մասշտաբով։ Պատմական մեր ճարտարապետությանը բնորոշ այսպիսի խաղերը ժամանակին հին հուշարձաններում հանդիպում էին տարերային կերպով, մասնավորապես Ճիմ Թորոսյանը այս երևույթը ավելի համակարգեց ու շեշտված արտահայտեց իր գործերում, օրինակ մասշտաբի մեջ նոր մասշտաբ մտնելու գաղափարը, պոլիֆոնիկ այդ մոտեցումը նա կատարել է գործեց ավելի ուշ կառույցներում, ահա մի քանի հետաքրքիր օրինակ դրանցից։ Այնուամենայնիվ շարժանի ամենածայրային առանձնահատկությունը նրա զարդ հանդիսացող այս տերևն է, որը դարերի խորքից եկող պատմություն ունի, և առանց դրա ոչ միայն անավարտ կդիտվեր կոթողի նկարվածքը, գուցեև երերում կթվար չափազանց երկարը ձգված ցողունանման ծավալը։ Ճիմ Թորոսյանի և Սարգիս Գուրզադյանի աշխատանքի շնորհիվ հազարամյակների պատմությունը մարմնավորվեց և ամբողջական կերպար, նոր կերպար ստացավ Երևանի ամենաառանցքային արդյունքի վրա, ու 20 տարուց ավել սովետական կարգերը կողերքելուց հետո այն արդեն վերանվանվել է իր ճարտարապետական բովանդակության համապատասխան և կոչվում է
հայոց պետականության հուշարձը։ Այս կոթողի հետ այսքանն էր, ես հիմա ուզում եմ խոսքը տրամադրել իմ ընկերոջը Կորյուն Դավթյանին, Կայ խմբի գեղարվեստական ղեկավարին, ով մեզ կներկայացնի Եշմիածին պարը և որոշակի համեմատություններ կանի, ընդհանրապես Կորյուն ջան։ Հողջունում եմ բոլորին, շնորհակալություն։ Սա փորձ չի նույնացնել ճարտարապետությունն ու պարը և փորձ չի ասել, որ այն ինչ կա ճարտարապետությունում, անպայման կա բարի մեջ։ Ուղղակի շատ նմանություններ ունենք, ըստ երևույթին գալիս է ընդհանուր մտածողությունից։ Այն ինչ եկել էր դարերի խորքից հուշարձանի մեջ վերածվել էր նոր մոդեռնետ խառնուրդով, պահպանելով հինը, ստեղծել են նորը։ Այստեղ պահպանողները եղել էին ճարտարապետները, բարի պարագայում կարծում եմ ժողովուրդն է եղել պահպանողը, այն ինչ եկել է հնուց, ժողովուրդը իր մեջ եփելով, վերափոխելով, ժամանակի ընթացքում փոփոխելով, հասցրել է մեզ, բայց պահպանվել է ընդհանուր մտածողությունը, մոտեցումը, կատարման ձևը։ Եջմիածին պարը ինչու է առանձնատուկ այս հարցում, որ կրողները պատմում են, որ պարը ի սկզբանե ունեցել է արևապաշտության խորհուրդ, և հիմա պարը երբ որ ներկայացնենք, տեսնենք, որ ձեռքերը պարզեցված փակ շրջանը համարում է ժողովուրդը արևի սկավառակը, և երբ որ քայլ առաջ մոտենում ենք քայլով ձեռքերը հետ ենք պարզում ու պրոյեկտում ենք պարը վերևից, ինքը հենց արևի պատկերն են, եռանկյունաձև ձեռքերը շողերն են դառնում, գլուխները իրար մոտեցած մուգ սկավառակ են կազմում։ Եվ ունի վեցական աջ ու ձախ խոնարումներով քայլեր, որտեղ խոնարումները ուղված են կենդանակերպի նշաններին։ Այս հատվածում շրջանը մի փոքր խտանում է, նորից հետ են գալիս, ձեռքերը անկյունաձև բաց ձեռքով ու փակ շրջանով, երբ որ ուսի խաղի հաշվին ձեռքերը տատանվում են առաջ ու ետ, արևի ոցկլտալու իմաստն է դրված։ Ու նաև աջ անկյունաձև փակ շրջանով մոտենալիս շրջանի փակվելն ու բացվելը մեր գրողները կապում են արևի մայրամուտի ու արևածագի հետ։ Այսքանով է հետաքրքիր և մոտեցման նմանությունը ու ինչումն է փոփոխվել պարը, երբ որ ունեցել ենք արդեն քրիստոնեություն, քրիստոնեական մտածողություն, ժողովուրդը վերաիմաստավորել է և նույն խորը խոնարումները, որոված էին արևին, ուղղել են Քրիստոսին, և վեցական աջ ու ձախ խոնարումները ուղում էին 12 աշակերտներին, ձեռքերի վեր սլացող դիրքներ կարգ մեկնաբանում էին որպես գմբեթ, մարմիններով, փակ շրջանով կառուցում էինք թմբուկը և ձեռքերի վեր սլացող շարժումները կարծես թե շարունակում են տանիքը, որի վրա պիտի դրված լինի խաչը։
անտարբեր ներկայացնող ուսուցիչների մասին վերջերս մի ուշագրավ հատված կարդացի Նժդեհի գրառումներում, մեջբերում եմ դրանք. Մեկից ավելի անգամներ դժբախտություն եմ ունեցել ունկնդիր լինելու հայրենի պատմություն դասավանդող հայրս ուշին, ուղղապես ցավել եմ աշակերտող սերնդի համար. Մի կենդանի մեռել մեռյալ շեշտերով խոսում է մեռել այն մասին։ Պատմությունը նրա համար անհոգի կմախք է և ոչ թե բաբախուն սիրտ։ Նա հետևա գիտելիքներ ունի մեր պատմության այս կամայն շրջանի մասին, գիտի ցամաք անցքեր, դեպքեր, թվեր անուններ այս կանը միայն։ Նա սիրտ չունի և սիրտ չի դնում իր գործերի մեջ։ Նժդեհի այս խոսքերը ցավոսրտի արդիական են նաև մեր օրերում և արդիական են տարբեր բնագավառներում, հատկապես ճարտարապետության դեպքում։ Հաճախ ճարտարապետությունը նույնպես դառնում է անհոգի կմախք, երբ զրկվում է մարդկանց կրթելու և արժեքներ քարոզելու իր կարևոր առաքելությունից, մնալով միայն որպես կենցաղ ու առօրյան հոգացող մի գործոն։ Այն հետ ճարտարապետ Ռաֆայել Իսրայելյանի ամբողջ ստեղծագործական ժառանգությունը հայտնվելուց մնաց որպես բավարար սրտի ճարտարապետություն։ Ընդվելով Թամանյանը կան ու վրա, Իսրայելյանը այդ ճանապարհով ապահերագործեց 27 տարի հայ ճարտարապետության նմուշները, հասցնելով Կոմիտասի երաժշտության անհավարտությանը։ Իսրայելյանը նաև ժամանակակից ճարտարապետ էր այդ առանձնալ մասով, իր աշխատանքային մեթոդով մոտ էր այդպիսի իր ժամանակակից ճարտարապետների, ինչպես օրինակ Վանդերոեն, Անդար Պալտոն, կամ նույնիսկ ավելի հետևյալ օրերը Եկոբ Մարիա Գոլդան։ Սակայն լինելով վաղ անհատականություն, այդ ճարտարապետը երբեք չընթացավ պահպանող առաջությունների ճանապարհով։ Իսրայելյանի մոտ ամեն մի նոր արարություն օժտված էր այնպիսի յուրահատկությամբ, որ կերտում էր ցայտուն ազգային դիմանից։ Հեղինակին ամենից շատ ոգևորում էին հերոսական թեմաները և պատահական չի, որ քարի կարմիր կամ սև գույները նրա գործերում իշխող դարձան։ Իր լավագույն կառույցներից մեկը ապարանի հերոսամարտի հուշարձանը, որը ես հիմա կներկայացնեմ, Իսրայելյանի վերջին տարիների գլուխ գործոցներից է, իրականացված մահից հետո որդու Արեգ Իսրայելյանի կողմից։ Վերածնունդը բացառիկ կառույց է և իր նմանօրինակը չունի այլ շարժանային ճարտարապետության մեջ։ Այստեղ թեման բացառիկ յուրահատկությունը կանոն է նրան, որ երեք իրարից շատ տարբեր խոշոր պատմական իրադարձություններ մեկի դրված են։ Մեծ եղերը, ապարանի հերոսամարտը և հայերենական մեծ պատերազմը մեկ կոթողային լուծման մեջ է։ Հուշարձանը ամեն կողմերից անակնկալել է հաղորդության դիտողին և այս առումով նմանություններ ենք տեսնում մյուս հատկապես մեծացավար գործերի հետ Իսրայելյանի, որոնցում իրար են հակադրվում արտաքին ու ներքին տարածությունները։ Իսրայելյանի գրեթե բոլոր գործերում արտաքին ճարտարապետությունը իր խուլ ու կարծր պատերով ներկայանում է դրսի աշխարհից պարտադրված վիճակում, սակայն իր ներսում հարուստների աշխարհ է բացահայտում։ Այս մոտեցումը համարվում է դասական հայ ճարտարապետության բարձ սկզբունքներից մեկը, որին հեղինակը կատարելապես տիրապետում էր։ Տվյալ դեպքում ապարանի հուշարձանը մի հայտ է գալիս մի նորություն, այստեղ ներսի ճարտարապետությունը արտահայտված լինելով հարավային ճակատի վրա, փաստացի նաև դրսի ճարտարապետություն է դառնում։ Իսկ կամարախորշերը, զարդանախշերը և կոթողները այնքան ներդաշնակ և իմաստավորված են հարաբերվում մեկը մյուս հետ, որ ամենար է պատկերացնել դրանց որևէ այլ դասավորության։ Այս կողմից հուշարձանը իր ընդհանուր կերպարով կիսավեր եռանավ եկեղեցի է հիշեցնում, կարծես կոտրված ու ոտնատակ տված մի սրբություն լինի, որի խարխրված պատերը միևնույն ժամանակ սրերի ավարտ ստանալով հառնել են, միավորվել են պայքարի։ Սրերի այս պատերի տարերային ռիթմը, հատուկ մոնումենտալություն, ամրություն և նույն ժամանակ նաև դրամատիզմ է հաղորդում հուշարձանին։ Իսկ կոթողների և խորշերի հարաբերությունը
ես փորձեմ ներկայացնել, թե որքան հոգեբանորեն եւ էմոցիոնալ առումով համահունչ են արված եւ իմաստավորված։ Օրինակ, կենտրոնական մասում շեշտվող ապարան երոսամարտը ավերժացնող կոթողը սրանման կառույց է, որը եռանկյուն խորշի մեջ է տեղակայված եւ խորշի ու սրի միջև կապը արտահայտի չէ, թե այդ եւ արվեստական, թե բովանդակային առումով։ Առաջի դեպքում սուրանկյուններով համահունչ սլացիկ համադրությունն ենք տեսնում, իսկ իմաստային առումով կարծես թե երկուսն էլ արտահայտում են կայունության ու ամրության գաղափարը, եռանկյուն խորշը հատկապես վաղ շրջանում կոնստրուկտիվ բնույթ էր գրում կառուցում եւ այստեղ սրի հետ ձայնակցում է այդ նույն կայունության ամրության իմաստով։ Այլելուծված ձախակողմյան կողմը, եղեռնի հատվածը, այստեղ կոթողը խաչքարանման կերպար ունի եւ խաչի փոխարեն պատկերված է վշտացած ու դալկացած կենաց ծառի մի պատկեր, որը հավաքված է տիպիկ հայկական նկարված ունեցող խաղողի որդի էլեմենտներով։ Տեսնում ենք ճյուղերից մեկի վրա գլուխը կաղ, գլխակ խաղաղության աղավին է տխրում, իսկ տեղադրումը խորանի մեջ կարծես ամբողջացնում է գաղափարի հնչեղությունը իբրև պատարակ անմեղ զոհերի հիշատակի։ Դրվեց այլ ուզում ունի աճակողնյան հատվածից, որը հայերական մեծ պահպիածունի նդրիված, այստեղ ուժակոթովը ավելի ցածր է մյուս կոթովներից, բայց անուրջ կոմպոզիցայի մեջ հավասարակշռություն մտցվում է շոյի խորշերի, կամարախորշերի ակտիվության։ Եվ այս կամարների բազմաշերտությունը իր հարազատություն ունի ոչ միայն հայական ձևերին, այլև անորեն այդ պարզ հարազատ է հայերական մեծ պահպիածունի բազմաշերտ ու անընդհատ պահպանելով երկխոսությունը աճակողմյան եւ ձախակողմյան դերերի միջև, իրականում երբով սպասել է հայկական ճարտարապետության առհասարակ այս ճարտարապետական առաջխանդության բնորոշ սիմետրիայի մեջ ասիմետրիայի շատ հետաքրքիր մոտեցումը եւ ներկայացնել եմ շարունակ կապել այս երկխոսությունը արտահայտող հատվածներում։ Եղեռնի մասին պատմող կողմի վրա սրածև կոթողները ամենից նվազն են վերխոյանում, ինչը անկումային դրամատրություն է հաղորդում այդ մասում։ Ամենացայտուն խոյանքը ապարանի հերոսամարտի վերնամասում է, եւ բացի այդ հերոսամարտերի հատվածները մեկական զարդանախշ են գրում, այնինչ եղեռնի մասը զրկված է դրանից, փոխարեն նորից եկեղեցական բնույթի մի տրոմբաձև, որ նախորշ է խցկվում այդ երկու հատությունների բեկման արանքում։ Իսկ զարդանախշերը Իսրայելյանի մոտ շատ պոետիկ են ներկայանում միջնադարյան վարպետների օրինակով, դրանք կարողանում են մեղմել հայ ճարտարապետության բնորոշ լրջությունը եւ խստությունը նրան հաղորդելով մարդկային ջերմություն։ Ու փաստորեն հարավային աշճակաթը, ունենալով թե հստակ ուրվագիծ, թե աջեցած մանրամասներ, տարածության մեջ ընկալվում է տարբեր մասշտաբներում, հեռուներից մերվելով բնությանը ներդաշնակ ներգծվում է մոտակա լեռնակարվածքում, մոտենալով սկսում է արտահայտել ինքնուրույնությունը կոնստրուկտիվ ծավալներից մինչև մոտ տարածությունից միայն ընկալվող տեկորները։ Նախքան հուշարձանի հյուսիսային հատվածի վերելուցան անդրադառնալը մի պահ կանգառնենք տեղի ունեցած պատմական իրադարձությունների վրա, քանի որ ամենար է նախագծել մի երկու կառուցել միայն այսպիսի կոթով, առանց որ վերաբերելու և մի բացելու վերաշեմորել պատմական այն կարևորությունը, այն պահի կարևորությունը, որ շնորհիվ Հայաստանը գոյություն ունեցավ։ Նախ ճշտենք ամառի երեսամարտի նշանակությունը, արդյոք չափազանցված չի այսպիսի ուծեր շատերի համար մասշտաբային առումով ոչ մեծ դրվագը կենտրոնական շեշտված ներկայացնել այնպիսի համաշխարհային մեծ կողմերության կողքի, ինչպիսին է մեր Երևանը, և այնպիսի նշանավոր իրադարձության, ինչպիսին է հայկական մեծ պատերազմը։ Առաջին աշխարհամարտի ամենաարգնահայը ու նշանավոր դրվագներից մեկը Գալիպոլիի ճարտարապետությունն էր։ Այս կարգում Թուրքիայը դադարեց մեծ Բրիտանիայի զոհային նախարար Վինսթոն Չերչիլի ռազմական սխեմայով առաջացող Անգլիայի, Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների, Ավստրալիայի,
Այստեղ հանչում է
ապաներս ամարտի կազմակերպիչ դրաստամատ կանայանի աճյունը, որը 2000 թվականին Բոստոնից տեղափոխվեց Հայաստան։ Ճարտարապետ Աշոտ Կանայանի կողմից նախագծված, իսկ ազգական մեծ զորավարին նվիրված այս մուշակարը իր համեստ չափերով բնության մեջ ներդաշնակարված լուծմամբ Իսրայելյանի այս թանկարժեք կառույցի հանդեպ երախտիքի ու հարգանքի լավագույն մի օրինակ է։ Շնորհակալություն։ Ռազմական բարերով ֆունկցիոնալ մեծ դեր ունեն, դերակատարում ունեն տղային եւ տղամարդուն ֆիզիկապես եւ հոգեպես կոփելու համար։ Շատ ժամանակ բարում էին ռազմական բարերը մեկը մյուսին մարտերից առաջ կամ զորավարժանքների ժամանակ մեկը մյուսին ոգեղենություն, քաջություն առաջ մղելու կամայականություն, սենց հաստատականություն փոխանցելու համար։ Եվ Կարնո Քոչարի, մեր Քոչարի մեջ ըստ երևույթին ամենականոնիկն է, ունի երկու գնալ, երկու դառնալ տեղաշարժ, որը գրողները պատմում են, որ երկու խոհերի հակամարտությունն է իմիտացնում, և քոչարներին հատուկ խոյահարող շարժումով, ճակատն առաջ, մարմնով առաջ խոյահարող շարժումով երկու խոյերի արճակատումն է իմիտացնում։ Կարինի տարբերակը նշեմ, որ գրառել է Սրբ Իլիսյանը և վերականգնել է ոչ վաղանցյալում Կարին խմբի կողմից, Գագի Գինոսյանի կողմից։ Ու ինչպես մեր հուշարձաններում է և ավանդական ճարտարապետության մեջ է, որ հատուկ զարդեր չունենք, ինչ-որ ճող, շքեղ, շրայլ, նկարներ, քանդակներ և այլն չունենք, այլ մի փոքրիկ խաղ է, ինչպես նշված հուշարձան տեսանք, ձև բարսանում է հուշարձանը և մի անկյունում, ասիմետրիկ անկյունում կա ինչ-որ զարդ, ինչ-որ նախշ, ու մենք էլ բարերում եմ, մենք չունենք հատուկ ճկուն գեղարվեստական շարժումներ, ունենք կանոնիկ տեղաշարժեր և փոքրիկ ռիթմի որևէ հատվածում փոքրիկ խաղացող ոտք կամ խաղացող քայլ։ Հիմա ներ